Այսօր խոսելու ենք մի թեմայի մասին, որ ուղղակիորեն կապված է Հայաստանի երրորդ հանրապետության ձևավորման հետ։ Խոսքը Արցախյան շարժման սկզբի մասին է։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, օգտվելով իր իրավական կարգավիճակից իբրև ինքնավար մարզ, ցանկություն է հայտնում դուրս գալու խորհրդային Ադրբեջանի կազմից, ընդ որում երբեք չլինելով անկախ Ադրբեջանի կազմում դրանից առաջ, եւ ցանկություն էին հայտնում վերամիավորվելու խորհրդային Հայաստանի հետ։ Արցախյան շարժման սկիզբը ազդարարվում է երկու կարևոր դրվագներով։ Մեկը Արցախի բոլոր չափահաս մարդկանց ստորագրություններն են այն կարևոր դիմումնագրի տակ, որ իրենք ցանկանում են լինել խորհրդային Հայաստանի կազմում, մյուսը իհարկե ԼՂԻ մարզխորհրդի 20-րդ գումարման նստաշրջանի պատմական որոշումը փետրվարի 20-ին։ Եվ իհարկե այս ամենին ամենակարևոր արձագանքը Երևանից եւ խորհրդային Հայաստանից։ Խորհրդային Հայաստանի բնակչությունը կողմ է նրան, որ Արցախը վերադառնա մայր հայրենիքի կազմ։ Արցախյան շարժումը ի սկզբանե նախանշեց Հայաստանի երրորդ հանրապետության անկախացման ճանապարհը եւ հետեւաբար անկախության